Հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, սա էլ որ երրորդ անգամ քաղաքացիական պայմանագիրը բերում է նախագիծ, որը ըստ էության ապացույց է այն բանի, որ նախագծերը կազմվում են սխալ եւ նախօրոք չի իրականացվում կարիքների գնահատում։ Այնինչ ցանկացած նոր պրոդուկտ արտադրելու համար պարզ է եւ մատուցելու համար նոր ծառայություն առաջին բանը, որ պետք է անի, հենց արվի, հենց կարիքների գնահատումն է։ Մեզ մոտ ամեն ինչ թարս է։ Սկզբում նախագիծը ընդունում են ինչ-որ գին, հետո սկսում են հարմարեցնել, թե ում հարմար չէ։ Նույն ձևով տրանսպորտային արտոնությունները ընդունվեցին, որոնք արդեն իսկ պարզ է դառնում, որ արդյունավետ չեն իրականում, որովհետև փաթեթների պոպուլարությունը որևէ կերպ դրանից չբարձրացավ, այնինչ միասնական տրանսպորտային համակարգի հենց վճարման իմաստը հենց փաթեթների անցնելն էր։ Ես պատահական չնշեցի ուսանողների, հա, խնդիրը, որովհետև նաև ինքս տեսնում եմ ավտոբուսում, ովքեր են մեծ մասը, ովքեր չեն վճարում, աշակերտներ, ուսանողներ և թոշակառուներ հիմնականում։ Այսպես տրոլեյբուսում շատ քիչ են վճարողները և դա, այո, ճիշտ է և նորմալ է, որովհետև չէր կարելի, անմարդկային էր 50 դրամից դարձնել 150 դրամ տրոլեյբուսը, էլեկտրատրանսպորտը։ Սա ինչի մասին է խոսում։ Նույնը աղբահանության հարցում է։ Մենք սահմանում ենք այստեղ արտոնություններ, բայց տպավորություն է, որ մաղով ջուր ենք կրում, բայց մեր քաղաքացիների շրջանում մնում են խմբեր, որոնց միշտ դժվար է և որոնց հարմար չէ։ Այնինչ խոսքը գնում է թե տրանսպորտի, թե աղբահանության դեպքում անհրաժեշտության մասին։ Դա ծառայություն է, որը անհրաժեշտություն է և համայնքը պարտավոր է ապահովել այդ ծառայությունը։ Չես կարող մարդուն ասել՝ չունես, մի գնա դասի տրանսպորտով, չունես, մի գնա աշխատանքի, քանի որ քո աշխատավարձը ցածր է, չունես, աղբ մի թափի, սա մառազմի արդեն գիրկն ենք ընկնում, որովհետև ՔՊ-ն հաշվի չի առնում իրական մարդկանց եկամուտները, իրական գնողունակությունը մեր քաղաքացիների։ Այսպես ամենաշատը նաև տուժեցին տրանսպորտային այս ռեֆորմի արդյունքում մարզից Երևան եկող սովորող ուսանողները, որոնք երկու անգամ են օգտվում տրանսպորտից, քանի որ մարզային տրանսպորտով գալիս են Սասունցի Դավիթ կամ դեպի Կինոռոսիա և այնտեղից մետրոյով գալիս են երիտասարդական։ Այս ուսանողների մասին կարծես որևէ մեկը չուզեց մտածել։ Այստեղ լուրջ խնդիր ունենք և այո, այդ փաթեթները վերանայման կարիք ունեն, այդ ամբողջ համակարգը, կներեք, խոտան է։ Խոտան է, դուք կարող եք անվերջ արտոնություն բերել։ Ես այլ օրինակ բերեմ, մենք արտոնություն ենք տվել 4 երեխա ունեցող, հա, ծնողներին։ Կան 4 երեխա ունեցող ծնողներ, որոնք շատ էլ ապահովված են։ Օրինակ, Նիկոլ Փաշինյանը կամ Հայկ Մարությանը ունեն 4 երեխա։ Նրանք արտոնություն ունեն անվճար երթևեկելու, իսկ ես ճանաչում եմ կնոջ, որը ունի երեխա, ամուսինը ավտովթարից է զոհվել և այդ կնոջը շատ դժվար է և որևէ արտոնություն այդ կինը չունի այսօրվա դրությամբ։ Երեխաներին նայել եք քանի տոկոս է։ Ի դեպ, երեխաներին անդրադառնամ, շատ ծնողներ, ոչ, երկն է, Հարգելի գործընկերներ, խնդիրներ կան։ Մի արձագանք եք, Տեսեք, հետո ելույթ մենք ունենք բազմաթիվ, այո, ուրեմն չգիտի այդ կինը, որովհետև ասում է, որ քիչ է այդ զեղչը։ Ես ասել եմ այդ կնոջը, բայց նա ասում է, որ ինձ պետք չի այդ ձևով։ Եվ հարցը միայն դա չէ, ունենք ամուսնալուծված նաև, այսինքն ընտանիքներ, որոնք ամեն դեպքում մի ծնող է, և այդ ընտանիքներում կրկին դժվար է։ Տեղից էլ մի գոռացեք, քիչ առաջ կանոնակարգից էինք խոսում, որ տեղից գոռալը, չէ, պարոն Գրիգորյանն էր կարծեմ հիշեցնում։ Տեղից մի գոռացեք, բան ունեք ասելու, եկեք ասեք։ Այո, ունենք բազմաթիվ ընտանիքներ, որոնց համար հարմար չէ, որտեվ նրանք երկու անգամ են օգտվում տրանսպորտից։ Երևանը դարձել է միակ քաղաքը, որտեղ 10 տոմսանոց փաթեթը նույն գնի է ստացվում, ինչ 1 տոմսը, որտեղ տերմինալից 1 տոմսի համար 2 տոմս պետք է առնես, եթե հեռախոսի համար չես ուզում ներմուծել։ Այսինքն, այստեղ լուրջ խնդիրներ ունենք։ Գերմանիայից հյուրեր ունեինք, որևէ մեկը չկարողացավ գերմանական բանկային քարտով անցկացնել ավտոբուսում և ուրախացան, որ բոյկոտելու հնարավորություն ունեն, միացան բոյկոտողներին։ Տուրիստը գալիս է, չգիտի ոնց տոմս առնի։ Այսինքն ամբողջովին խոտան է։ Եվ այս ամենի հետ սա մեր բոլորիս խոտանն է, նաև իմը, որ չեմ կարողացել կանխել, լինելով փոքրամասնություն կամ գուցե ժամանակին չնկատելով այս կամ այն խնդիրը։ Ես ընդունում եմ նաև իմ մեղավորությունը այստեղ, որտեղ ինձ այստեղ ուղարկել են, որպեսզի չլինի նման բան։ Այս ամենով հանդերձ, փոխանակ մտածեն այդ խոտանները վերացնեն, վերանայեն փաթեթները, ստեղծեն փաթեթ մարդկանց համար, ով երկու անգամ է երթևեկում, մտածում են տուգանենք։ Բա ձեզ ով պետք է տուգանի, պարոնայք, ձեզ ով պետք է տուգանի, որ երրորդ անգամ է սկզբից բերում եք նախագիծը, հետո փինաչի դերձակի պես փորձում եք նստացնել, այստեղից վերցնեմ, այնտեղից լայնացնեմ, այստեղից կտրեմ։ Սա է, եթե մեկը պիտի տուգանվի եւ պատժվի, ապա դա նման որակի նախագծեր բերողն է։ Այնուամենայնիվ, տիկին Աբգարյան, կարծում եմ, որ